Հաղորդակցանք 4-րդ գլուխ 31-րդ համար Եփեսացիներու գրված նամակեն, գսե Սուրբ Հոգին մի դրտմեցնեք, որովհետև Սուրբ Հոգին որ քո մեջ դե իր կործը գիտե, բայց եթե իրեն դրտմեցնես, այսինքն իրեն այսպես ասես ուղղակիորեն, նայր, ես եմ որ գորոշեմ ինչպես պիտի ապրիմ, ես եմ որ գորոշեմ երբ պիտի նեղվիմ, ես եմ որ գորոշեմ երբ պիտի ներեմ, ես եմ որ գորոշեմ երբ բարեկամություն պիտի ունեմ, ես եմ որ գորոշեմ, դու իրեն կդրտմեցնես, ինքը շատ նուրբ է, մեկ կողմ կգենա եւ քո ազատությունը չի աշկանդեր եւ գսպասե որ թուն այդ գեդին մեջ աբաշխարես որպես իդ հետդ քալելու սկսի գխնդրեմ որ բահմը թուն նկատի առնես եւ արիտը դաս որ դեր թուն արցակվե իմ մեջս քու հոսանքդ արցակե իմ մեջս քու խորհուրդներդ թող արցակես իմ մեջս ես կուզեմ որ թուն մտածես իմ մեջս ես կուզեմ թուն որոշես իմ մեջս ես կուզեմ թուն հանցն առնես իմ կյանքս ես այս բանուն կհրաժարիմ այս վիճակները նկատի առնելով այս վիճակները ինձի պիտի գործընծնեն ինձի առանցնության մեգության հիվանդության դժվարության պիտանին ես հետդ կուզեմ քալել ես կուզեմ քու առաջնորդությանդ մեջ գտնվել քու լույսիդ մեջ գտնվել քու արդարությանդ հովանին դակը Կուս սրբությանդ հովանին դակլալ ես գմերժեմ դեր ամեն արգելք ես գմերժեմ ամեն դժվարություն ես գմերժեմ ամեն վիճակ որ այս աշխարհեն նույնիսկ իմ մարմնավորես իմ սկացումներես պայմաններես ինձ գուկան եւ գործեն ինձ գրավել ես այս բահուն քեզի կհանձնեմ եւ գուզեմ քո հոսանքդ կա ինձ քո խաղաղությունը դլա ինձ քո ուրախությունը դլա թող քո խաղաղությունդ ինձ ցույց տա որ ավելի զորավոր է քան խրովությունն ու խաղաղությունս գործընծնող բաները թող որ քու արդարությունդ եւ սրբությունդ իմ կյանքիս մեջ Երևան ելեն լույսի պես եւ ցույց տան ինչքան մեծ են թող որ քու ուրախությունդ ամեն նեղացնող բանի վրա հայտնվի Հիսուս սկսե ես իմ ուրախությունս կուդամ քեզի ինչու՞ չսեր պատճառը կդիր ուրախանալու ինչու՞ չսեր ադեն-ադեն լավ բաները ըը բդուիդի կնա նոր հակուս կնե նոր ասրե որ ուրախանաս որովհետև իր ուրախությունը աս փոլորը չունենալու բա ժամանակին ալ քեզի կրնադալ ամեն ինչե վեր ալ քեզի կրնադալ անոնք սա ես իմ ուրախությունս եւ ճիշտ այս խոսքը սածադենը շատ քեղեցիկ է դեպի խաչկեր դար մերնելու Չեր երթար այսպես սփանիմը ժողովուրդը բոլոր դրտմած վիճակ ուներ այնքան դրդում էին որ մինչև իսկ աչքերին չեր բացվեր ինքը գսե ես իմ ուրախությունս կուդամ քեզի ինչպես կրնաս մեգումը հավատալ երբ գիտես որ հիմա պիտի մեռնի արյուն լվայ է հիմա պիտի գաբեն իրեն հիմա երկու ժամ է նստած է հոգին մեռնելու չափ ճնշված է եւ քեզի ասպաները գայտնի եւ գսես իմ ուրախությունս կուդամ քեզի Հիսուս երբ գսե իմ ուրախությունս կուդամ նկատի գառնե որ դժվարությունները անոր հասնելու կարողություն չունին չեն գնար նեղությունները հիվանդությունները հալածանքները պայմանները այն դրվելիք ուրախության թեմ գենալ Եվ Հիսուս այդ ուրախությունը կուտա քեզ եւ ցույց ակնկալե որ այդ հոսանքը կա եւ քո դժվարությունդ ինչ որալ է անոր վրա իր ուրախությունը երևի